Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, սա գրական էջեր հաղորդաշարն է և ես լրագրող Նարինե Կիրակոսյանն եմ։ Մենք Նարե Սոսեի հետ սկսել ենք մի շար, հերոսապատումների շար, որ ներկայացնում ենք մեր զոհված տղաների մասին պատմություններ։ Ավելի շատ իրանք ռեալ պատմություններ են, հորինվածքներ, այդպեսի ֆանտազիաներ չկան։ Բարև ձեզ, Նարե ջան, ճիշտ եմ հա ներկայացնում մեր ընկերներին։ Լրիվ, ոչ մի գրամ սուտ ու չափազանցում չկա, աշխատել եմ մաքսիմալ, որպեսզի լինի ճշգրիտ, որովհետև մեծամասնությունը հիմա, մենք նաև այս հերոսապատումների շարքով քո հետ, սիրելի Նարինե, կատարում ենք, կոնկրետ պատմություն ենք գրում, պատմություն ենք թողնում, ռեալ իսկական գործողությունների, իսկական հերոսների մասին, որոնք որ իրոք մահի իմացյալ են ընդունել, և սա մնալու է, հույս ունենամ, որ մեր հետագա հաղթանակած Հայաստանի պատմության էրում, որպես գրավչական այն բանի, որ մեր տղաները անգամ այն ժամանակ դավաճանված էին, այն ժամանակ, երբ անհրամանատարներ էին գլխավորապես Գերագույն առանց հրամանատարի էին մնացել և լքված էին, անգամ այդ ժամանակ իրենք հայրենիք են պաշտպանել, իրենք հասկացել են, որ երբեք չեն ենթարկվելու Թուրքին և որ Թուրքը չի կարող հային բարեկամ լինել։ Արդեն ունենք երեք պատմություն տղաների մասին և գաղափարի մասին ինչու ենք այս հաղորդում անում, որովհետև դեռևս գիրք չի տպվել, այսինքն սրանք առաջին սևագրերն են կարելի է ասել, հետագայում կարող է գրական տեսակետից հղկվել, բայց կարևորը, որ այդ գաղափարը, որ ոչ մեկ չի մոռացվել և ոչինչ չի մոռացվել, այդ գաղափարը մենք տանենք մասաների մեջ։ Եվ այսօր մենք, ինչպես խոստացել ենք սիրելի Նարե, Անդրանիկ Հայրյանի մասին ենք դուք կարդալու եք, և առաջարկում եմ սկզբից կարդալ, որովհետև արդեն ներկայացնելու եք իրեն կյանքը, և վերջում հաղորդման հարցեր կարող եմ ծակել, կտամ ձեզ։ Անդրանիկը Մաղավուզից է, թեպետ Երևանում է ծնվել, և այդ հերոսապատումը Նարեն անվանել է կյանքս կյանքի դիմաց։ Խնդրեմ, Նարե ջան։ Ինտրիգան չեմ բացի, որպեսի մնա մինչև վերջ ուշադիր լսեն, չեմ ասի ինչի համար ինձ կյանքս կյանքի դիմաց, չնայած նախորդ հաղորդման ժամանակ մի երկու բառով ներկայացրել ենք Անդրանիկին, բայց թող մնա, որ վերջում ունկնդրողը հասկանա ինչի համար հենց կյանքս կյանքի դիմաց։ Կյանքս կյանքի դիմաց, նա ծնվել էր Երևանում, բայց Արցախցու ընտանիքում, ծնողները սովորելուց հետո ամուսնացել ու մնացել էին Երևանում, բայց հենց սկսվեց Արցախյան ազատագրական պայքարը, հայրը, որ բավական եկամտաբեր աշխատանքեր, թողեց Երևանում ամեն ինչ ու մեկնեց հայրենի Մաղավուզը պաշտպանելու։ Արտուշի իրարածը մազա կտրում, ասում էին համագյուղացները, նկատի ունենալով Անդրանիկի հոր Արտուշայի նշանակետին խփելու ձիրքը։ Հայաների ընտանիքը համերարեն ունեց Արցախին բաժին հասած ճակատագիրը։ 1994-ին հաղթական Երևան վերադարձավ Արտուշը, ու մի քանի տարի անց, մի երկու տարի անց, կնոջ հետ մեկնեց ծննդավայր Մաղավուզ, տղաներին թողնելով ուսում ստանալու Երևանում ու խիստ պատվիրելով։ Սվերը լպրծնեք թաչե, ետըք տեռնում Մղոզ, բա որ հետի ենք կրվալ, հաղթալ, ես տղերքըմ ստեղծալ, վար հորս օջախ են ծոխը տեռնեն։ Ավակ որդին հենց են գլխից որոշեց, որ զինվորական է դառնալու։ Անդուն, որ ամեն ինչում եղբորը նմանակել էր սիրում, քիթը կախեց, երբ հայրը ասաց, որ ինքը պիտի երկրաբանականում սովորի։ Ունքերդ չանես, արամը պենդա խղճան, դուսկի կատ ու չս կարալ սպանես, քզանա մարդասպան դուս չի կյալ, թուրքը մարդ չի, թուրք սպանելը կարամ, մռայլ վերեր Անդոն, վար ես սատկացնեմ վեճեց շներին, տահանք մեզ կկտորին, կարամ։
Մի տանան մին գեներալը բոլա, վերջ։ Ես քեզ ասեցի, դու պոլիտեխնիկս քիննական, ձայնը բարձրացրեց հայր ընտանեկան խորհրդի ժամանակ։ Ու Անդոն ընդունվեց պոլիտեխնիկի երկրաբանական ֆակուլտետը։ 2015 թվականին Տարեկետում չվերցրեց մեկնեց ծառայելու հայրենիքին, նախապես դիմումով խնդրելով, որ իրեն Արցախ ուղարկեն։ Ընդառաջեցին։ 2016 թվականի ապրիլին քառորյա պատերազմի ժամանակ մատաղիս Լևոնարխ 5-6 պաշտպանականի արանքում դիրքերն էր պահում։ Առաջին անգամ, երբ ձեռը վերցրեց հեռահարը, ՍՎԴ-ն հասկացավ, որ դա մի տեսակ իրենն է։ Թեթև վիրավորվեց, բայց չլքեց դիրքերը։ Թշնամուն սանձել կարողացան, վերադարձավ Երևան, իբր ուսումը շարունակելու, սակայն հստակ որոշեց, որ զինվորական է դառնալու։ Հետախույզ։ Մի տեսակ հաճելի էր հիմարացնելը թուրքերին։ Ծնողները երկար ժամանակ չգիտեին, որ թողել է երկրաբանության ֆակուլտետը, գիտեր եղբայրը Արամը, եղբայրներով որոշել էին, որ հենց անցնի ծառայության նոր ծնողներին ասեն։ Ռազմական ուսումնարանում ուսանելուն զուգահեռ սկսեց ծառայել։ Մի տեսակ հպարտություն էր զգում, երբ իրեն ասում էին տանկ Անդոյի եղբայրն է, ու ձգտում էր հասնել եղբորը։ Ռազմական մրցումների ժամանակ փայլուն նշանակետեն խփելու իր ձեռքի պատճառով ստացավ մրցանակ ու կոչում Չորնայա Ստրելան։ Ուսումը ավարտեց ու կամավոր մեկնեց Արցախ ծառայելու, ուր արդեն եղբայրն ու հայրը հայկական հաղթած բանակում էին։ Իսկ երբ Անդոն էլ մեկնեց Արցախ, մայրը Արմենուհին գնաց Զորամասում աշխատելու որպես բժշկուն։ Ինչ ունեմ չունեմ, սաղ տվել եմ բանակին, էլ ես տանում եմ պահում, գնամ տղերքին տիրություն անեմ։ Վերադառնալով պապենական օջախ, հոր մարտական ընկերների զինը վեր ստացավ։ «Յորղայա տղաս», ասել էր Վովա քեռին, որ անասնավ ուժեր, «քամիա, քամի, գյուդումն վար, կենդանի շատ ես սիրում»։ Անունը Արաքս դրեց։ Արաքսի նման խելառ է ու հարազատ։ Արաքս դնեն, որ անցնենք Արաքսը։ Արաքսի են ափը ժպտաս տղան։ Մի երկու ամիս անց հայրը Չոբանի շան ձագ բերեց տղային նվեր։ «Ղարաբաղցի տղամարդը բալաս», ասեց Հինպիդայինը տղային, «պիտի լավ ծի ունենա, լավ շոն, լավ զենք ու պենդ ընտանիք. Քեզ մնաց մի հալա լողլուշաղ ու ուրջնակը տղա, հետո ինչքան շատ խոխա, այնքան լավ. Աշկետ տակավի եշի մի հալալ կաթնակեր ճարե, գինանք հոյզինք»։ «Կա, պապա», ամոթից գլուխը կախեց հոր դեմ հաղթանդամ տղամարդը։ «Մեր համալսարանից է, Աշխեն անունը, Երևանում է, տղան անհամբեր սպասում է հոր արձականքին»։ Հասկանալով տղայի մտահոգությունը, քաղաքի աղջկա հաստը ծնողները ինչպես կընդունեն, հայրը խառնեց որդումազեր ու քմծի ծաղեց խորամանք։ «Ախոխա, եթե քեզ սիրի, հետատ կկյա թորը դու քինաս, իսկ եթե կյա հու ուզմայինի, վրդղա ուզմայինի, քզետի լավ կնեի գինի, մեր կլխին իրա տեղում է»։ Ու մի քանի օր անց եկան Երևան հարսնախոսին։ Արցախը հաղթած էր, բայց ավերակներից դեռ նոր էր վերհառնում, սակայն արդեն ծաղկում էր, իսկ բնակիչների աշխատասիրության շնորհիվ, իր հարուստ բնության շնորհիվ շատ արագ էր վերականգնում։ Սակայն Արցախը երբեք չտեսած նորահարցի համար Անդոյի ու նրա ծնողների կարծիքով հեշտ չի լինի երևանյան առօրյայից հետո համաձայնել գալ այդքան հեռու սարերը, բայց սխալվեցին։ Աշխենը այնքան շատ էր սիրում Անդրանիկին, որ վայրկյան անգամ չմտածեց այդքան հեռու ու օտար երկրամասում ոնց էր հարմարվելու։ Անդրանիկինն է, ուրեմն իմն է, ինքնին են ասաց, այնտեղ են մարդիկ ապրում, ուրեմն ես էլ կապրեմ։ Այդ խոսակցությունը Անդրանիկի եւ հոր միջեւ եւ Աշխենի ու Անդրանիկի նշանադրությունը 2016 թվականի ապրիլից առաջ էր դեր։ Նախքան Անդրանիկի ծառայության անցնել Արցախում, երբ տղան մեկնեց Արցախ խոստանալով շուտ-շուտ այցելել աղջկան, ապա սկսվեց քառորյա պատերազմ ու Աշխենը ահա սրտում Անդրանիկի զանգին էր սպասում, որոշեց վերջ։ «Ես հեռու բաշ չեմ թողնի այդ խելառին, գլխին փորձանք կբերի, ուր գնաց հետը գնալեմ, եթե անգամ կռիվ գնա», ասեց ու արեց։ Քարորիայի ժամանակ Անդրանիկը ծանոթացավ Սիրիայից Արցախ բնակվելու հայրենադարձած երեք տղաների՝ Մովսեսի, Մոսոյի, Հարութին ու Հակոբի հետ։ Դարձել էին անբաժանելի ընկերներ, նրանք ևս հետախույզներ էին։ Մի օր Մոսոն մոտեցավ Անդոյին, «Մեբանն բիբիլսեմ, ոչ ոքի չսես, ասա, մենք չորսնից
կռնանք անոթաչներեն սովորական ռմբագոզիչներ շինենք։ Էդ ո՞նց, զարմացավ Անդոն։ Հետաքրքրությունը շարժեցիր, երեկոյան հավաքվենք, կսեմ։ Չորսով հավաքվեցին ու թեևի փրփե մասշտաբային պատերազմը դադարել էր, սակայն դիվերսիոն հարձակումները թուրքերի կողմից հաճախ էին լինում։ Ուստի իրենց չորսի գյուտը փորձարկելու համար երկար սպասելու կարիք չեղավ։ Առաջին փորձը հաջողացավ ու դա տղաներին ոգևորեց։ Կսեմ, քանի կռիվ չունինք, շինենք ու պահենք, մի երեկո հացի սեղանի շուրջ, ասաց Հարութը, աշշները երկար ժամանակ չեն լռել։ Համաձայն եմ, մտախոհ ասաց Անդոն, մի գործ ունեմ Երևանում, գնամ գամ ու սկսենք լուրջ զբաղվել։ Այդ գործը Երևանում աշխենն էր, եկավ առաջին ու վերջին չոր խոսակցությանը։ Իր կատակասեր ու բարի Անդոն Արցախից իր մոտ էր եկել Երևան մռայլ ու շատ տխուր։ Եկար վերջապես ապրիլյանի մարտերից առաջին անգամ տղային տեսնել, մարտերից հետո առաջին անգամ տղային տեսնելով դրկեց աղջիկը։ Աշխեն, մենք պետք է լուրջ խոսենք, տխուր ասաց Անդոն, աղջիկը լարվեց, միթե ուրիշն ունի։ Ես հասկանում եմ, որ ինչ հիմա կասեմ, ինձ նման չէ, բայց պետք է ասեմ, դանդաղ ասաց տղան։ Դու Երևանի աղջիկ ես, քաղաքի սովոր, ես Արցախում եմ ապրելու։ Ու կհասկանամ, եթե հիմա որոշես խզել մեր կապը։ Դու պարտավոր ես իմ հետ ավերից վերականգնելու Արցախը, բայց ես պարտավոր եմ, ես առանց Արցախ չեմ կարող ապրել։ Այնտեղ հիմա դժվար է ապրելը։ Դեռ նոր ենք քարորյան հաղթել, պայմաններ չկան, այնպես որ պետք է որոշես։ Եթե որոշես գալ ինձ հետ, ես քեզ ոսկեսարեր չեմ խոստանում, դժվար է լինելու, բայց խոստանում եմ, որ ոչ մի վատ քայլ ինձանից չես տեսնի։ Ճիշտ է, ես հետախույզ եմ ու անդադար կողքի դինը կարողանա, բայց ամեն ինչ կանեմ, որ հնարավորինս երկար միասին մնենք։ Այդքան բան հանկարծ խոսում չկացեց աղջիկը տղային ընդհատելով. Ո՞չ ես գժվել, ու դու կարծում ես ես քեզ այդքան, ու դու կարծում ես ես այդքան թույլ աղջիկ եմ, որ կվախենամ առօրյա դժվարությունից, կամ էլ քեզ կթողնեմ ինչ որ առօրյա կոմֆորտի համար, երեք օր էստեղ եմ դեռ, ասաց Անդոն, մտածի, չեմ ուզում գաս ու փոշմանես, չեմ փոշմանի, լսի, դու արցախցի ես, ես քեզ սիրել եմ, ուրեմն Արցախն էլ կսիրեմ, իսկ դժվարություններից ես չեմ վախենում, մտածելու բան էլ չունեմ, դու ինձ հետ ես լինելու չէ, ինչ էլ, ինձ էլ ուրիշ բան պետք չի, ես քո հարցում չեմ սխալվել, աղջկան ամուր գրկեց Անդոն, կանեմ ամեն ինչ, որ այս որոշմանդ համար չզղջաս։ Իսկ Արցախը դրախտային բնություն ունի, հաստատ կսիրես, Արցախը անհնար է չսիրել, Արցախն էլ քեզ կսիրի, քեզ չսիրել չի։ Հուշերի թելը կտրվեց ինչ-որ որոտից, քիչ անց հեվասպար դեպի իր ավտոմեքենան վազեց Հակոբը, աջ շները հարձակվեցան, կսեն մեքանի ուղղություններ են կխփել, հերթանք Շուշի, կսեն անտեղ թեժ է, ժամանակն է մեր շինածները գործի դնենք։ Ու չորսով մեկնեցին դժողքի ձոր, Հադրուտ Շուշին բաժանող ձորը։ Սկսվել էր քարորյա պատերազմը, ճանապարհին ավտոմեքենայի դեմ չգիտես որտեղից հայտնվեց կարմիր բանտիկներով մի փոքրիկ աղջիկ, արգելակեց մեքենան, դուրս եկավ, գրկեց աղջկան ու վախեցած մորը հանձնեց, մենակ մի թողեք երեխային, խառը ժամանակներ են, վտանգավոր է, գնում են գազապաստարան, շփոթվեց վախեցած մանկահասակ կինը, դեպի Հադրութ մի գնացեք, Հադրութը դավաճաները հանձնեցին թուրքերին, կինը արագ հեռացավ, երթանք Շուշի վերցնենք մեր եղածներն ու Բերդի հետևից կռնանք ադանասուններին դժողքի ձորում սատկացուցել, ասաց Հարութը, գնացինք տղերք, ասաց Անդոն, մի քանի ժամ անց թուրքերին անանթաչու ինքնաշեն ռումբերով ոչնչացնելուց հետո, երբ այլևս չունեին անոթաչու, որոշեցին գնալ Ստեփանակերտ, նոր անոթաչուներ սարքելու ու բերելու։ Աչքներիս դեմը չեմ տեսնում, Հակոբ, աչքերիս դեմը չեմ տեսնում, Հակոբ, ես ճանապարհին ասաց Անդոն, նստեղ եկին մի քիչ աչք փակեմ, մինչև հասնենք Ստեփանակերտ, երրորդ օրն է չեմ քնել։ Փոխվեցին տեղերով, տեղավորվեց վարորդի կողքին ու աչքերը փակեց, չէր կարողանում քնել, տեսնես հիմա աշխենն ինչ բանի է, տեսնես ոնց են, մի տեսակ սուր ցավը զգաց կրծքի տակ, կարոտեց որդիներին, ծնվածին, չծնվածին, միթե չի տեսնելու երկրորդ որդու ծնունդը, իր արեգին, միթե չի գրկելու։ Տղեր քերախոս ունեցող կա, հանկարծ հարցրեց, ասում եմ կնոջս զանգ, ուզում եմ կնոջս զանգել, վերցուր, վերցուր,
Կարոցար, ծիծաղեց մուսուն, ճիշտ կենես, աչքը ճամփուդ են, խաբարիկ սպասեց, ոցոր է, զանգ է, ավակեց հեռախոսի համարը, համարը Աշխենի, զանգերը գնում էին, իսկ ինքը մտածում էր, միայն թե Աշխենը չիմանա ինչքան թեժ մարտեր են գնում, միայն թե չանհանգստանա. Հիշեց իրենց ծանոթությունը. Երևանի համալսարան ճարտարապետաշինարարական ֆակուլտետի ուսանող էր, երբ ծնողները որոշեցին ետ վերադառնալ հայրենի մաղավուս գյուղ, ախոխա ասաց հայրը, հին ֆիդային Արտուշը, մունք թող են այդքան արյունք տվալ, ևս մեկ անգամ ասեց հայրը, աշկդ ետ կպահես, ետ կտեռնաս տոն, ու Անդրանիկը հայրյանը մնաց Երևանում ուսումը շարունակելու, իսկ Արամը նրա ավագ եղբայրը, որ զինվորական էր, մեկնեց ծնողների հետ. Համալսարանը զինպատրաստության ճամբարներ էր կազմակերպում ժամանակ առ ժամանակ, անդոն քանի որ սեր ուներ զենքի հետ, միշտ մասնակցում էր, աղջիկները շատ քիչ էին մասնակցում ու որպես կանոն շատ վատ գիտեին զենքի լեզուն ու հատուկ սեր չէին ցուցաբերում, այդ պատճառով էլ տղաները նրանց ձեռ առնելով ասում էին, եկել են ուրիշ ցելի խփելու, այդ օրն էլ սովորականի նման երկու ընկերների հետ անդոն զինավարժությունների էր, երբ հայտնվեց Աշխենը, որը թե մինչ այդ էլ նույն համալսարանի ուսանողուհի էր, բայց անդոն նրան չէր նկատել, նախ քանի որ աղջիկներին հատուկ ուսումնասիրելու բնավորություն չուներ, և հետո որովհետև զուգահեռ զինվորական ուսումնարան էր պատրաստում ընդունվելու պարապմունքների էր. Աշխենը Անդրանիկի ուշադրությունը գրավեց իր երկնագույն աչքերի ու խարտյաշ չներկված վարսերի պատճառով, այն աղջիկը հայ է, նայելով վստահով ամուր նշանակետին ճիշտ կրակող աղջկան հարցրեց. Ինչ լավ է կրակում. Հայ է, հայ է, շեղ նրան նայեց ու քմծիծաղեց ընկերներից մեկը. Ասում են հպարտ աղջիկ է ու չոր է, տղերքին տեղում մեխում է, չի թողնում երկարացնեն. Լավ չի, որ այդպիսին է, զարմացավ անդոն. Ուրեմն պատիվ ունեցող աղջիկ է, լուրջ է, այդպիսիներին են տուն տանում, խելոք, խթեց ընկերոջը, այդպիսիները, որ նվիրվեցին, էլ վերջ, հավատարիմ են. Լավ հերիք փլիսոփայես, ասաց ընկերը, էսա ընդմիջմանը հացի սեղանի շուրջ կմոտենանք, կծանոթանանք։ Ընդմիջմանը տղաները Աշխենից խմբին մոտ տեղավորվեցին խոտերի վրա։ Պալիգոնից եկանք, աղ չենք վերցրել, եթե կարելի աղ կտակ, Աշխենի մոտեցավ անդոն։ Աշխենը պալիգոն բառից հասկացավ, որ տղան զինվորական հակում ունի։ Ակամա նայեց նրան սեղանին, ուր միայն խանութից առաջ 4 սնունդ էր, ու մի տեսակ տղայի ամոթխածությունից, նրա խոշոր աչքերի փայլից, թե սեղանի տեսքից սիրտը փափկեց։ Միացեք մեզ, մենք տան պատրաստած ենք բերել ու շատ է, եկեք իրար հետ ուտենք։ Տղաները միացան աղջիկների, խոսեցին, հաց կերան, հետո անդոն Աշխենին զենքերից պատմեց ու ծրվեցին տներով։ Աշխենին տուն չուղեկցելը անդոյին 2 օր անվերջ ինքներեն չէր ներում, անդոն ինքներեն չէր ներում, ախր երկուսն էլ ավան թաղամասում էին ապրում, ընկավ տղերքի խելքին, աղջիկները գնացին, հայացքով համալսարանում էր փնտրում, աղջիկի հետ դույով խոսելը անդոյին գերել էր, երրորդ օրն էր փնտրում էր, հայացքով վերջը գտավ աշճաների մոտ, ձևացրեց, որ պատահական հանդիպեցին, երկար զրուցեցին, մնացածը որոշեց ճակատագիրը։ Աղջկա Արցախ գնալու լուրը աղջկա մորը ցնցեց, անդոն Արցախում է ապրելու, ես էլ գնում եմ հետը, մոր հարցին թե այդ ինչ է անում, երբ ներս մտավ իր սենյակ ու տեսա, որ աղջիկը արագ-արագ շորերն է հավաքում, ասաց Աշխենը, խորուրդներ չտաս, չոր ասաց, մայրը աչքերը լցրեց ու դուրս եկավ, Աշխենը հասկացավ, որ կոպիտ է ստացվել, հետևից դուրս եկավ, մամ ջան, գրկեց ուսերը, դու ես չէ միշտ ասում, որ գինը պետք է ամուսնու թիկունքը լինի բոլոր իրավիճակներում, մամ, անդոն լավ ամուսին է լինելու, ես նրան վստահում ու հավատում եմ, նրա հետ դժվարությունները հեշտ է լինելու, երկրին լավ զինվորականներ են պետք, խելոք ու հոգով երկիրը սիրող, խելացի ու հոգով երկիրը սիրող, անդոն է տեսակն է, մամ, Արցախը նրա հայրենիքն է, եթե նա չպահի բաով պահի, իսկ եթե նրան է, ուրեմն իմն էլ է, իմ երեխաներինն է լինելու, պետի գնամ, մամ, ուզես, որ դժբախտ լինեմ, եթե չէ, ուրեմն թող գնամ, Աստված ձեզ հետ բալես, ու լինես երջանիկ լինես, աչքերը սրբեց մայր ու հաշտվեց աղջկա գնալու մտքի հետ, անդոն լավ ջահել է, ու եկան Արցախ, հաստատվեցին Ջաբրայիլում, անդոն ծառայության անցավ,
Աշխենը սկսեց հյուսել իրենց տակուկ բունը։ Դրախտային բնություն ունի Արցախ ու աշխենը սիրեց այն։ Արցախն էլ աշխենին սիրեց։ Երջանիկ աղջիկը առօրյա հոգսեր այնքան սիրով էր հաղթահարում, որ չէր էլ նկատում։ Արտուրը օգնում էր ամեն ինչում, հատկապես մի հոգի ու մարմին էին դարձել։ Իսկապես մի հոգի ու մարմին էին դարձել, ծնվեց առաջնեկը։ Հիմա կարամ հանգիստ մեռնեմ, ուրախությունից գլուխը կորցրել էր Անդոյի հերը։ Տղես օգնող ունի։ Անդոյի հարազատները, որոնք հենց սկզբից հարազատի պես սիրեցին աղջկան, թորթորում էին մնալ իրենց հետ, բայց Ջաբրայելի չաստում էր ծառայեմ Անդոյին, ու աշխենը անգամ փոքրիկ կգրկին չուզեց ավելի կոմֆորտ կյանք Անդոյից հեռու, չգնաց մաղավուս։ Երկրորդը արևի կենք ունենալու, ասաց Անդոն, երբ իմացավ, որ նորից երեխա են ունենալու 2 տարի անց։ Հաստատ աղջիկ է լինելու, ես դեռ առաջինն էի աղջիկ ուզում։ Աղջիկները հոր հետ շատ են կապված լինում, աղջիկները ուրիշ են։ Երևան էր ուղարկել, որ աշխենը մանրամասն հետազոտության անցնի ու մորը տեսնի, պետք է գարի հետ տաներ, բայց սկսվեց քառորյա պատերազմը, ծնողները հրաժարվեցին թողնել գյուղը, մենք էլ էստեղ ենք պետք, մենք էլ ենք էստեղ պետք։ Գյուղը մաղաուզը տեղափոխվեց անտառ, ավելի անվտանգ լինելու համար։ Հերթական հետախուզության գնալուց առաջ եկավ ծնողներին տեսնելու։ Մայրը վզից հանեց խաչը ու տղայի վզից կախեց։ Քառորյային ետ տվեցիր, ինձ ասեցիր կռիվ գնալուց քեզ դամ, թող Աստված այս անգամ էլ քեզ զորավիկ լինի տղես։ Էս են կռիվ ու չի, մամ, էս անգամ ավելի ծանր է լինելու, բայց ես ետ եմ գալու, խոստանում եմ, թուրքերը այդքան խելք չունեն, որ ինձ բացահայտեն, ես հետախուզ եմ, չէ։ Գնալուց առաջ որ մի կողմ քաշեց, որ ետ չգամ, տղուսանուն արեք կդնես։ Արևիկ էի ուզում, բայց աշխենը ասեց հեռախոսով էլի տղային, շամթուլ արցունքը կոկորդում խեղտեց Հարտուշին, դու կգասին կտել կդնես, հաջորդ արևիկ կդնես, դժողքի ձոր են գնալու, իրեն գերզինված են, մենք անզեն, անտեր, աշխենիս մենակ չթողես, երեխեքիս լավ դնես, գրկախանուես ծնողների հետ, շոյեց Սարակսի ու Բաշը, պապայիս մենակ չթողես Սարակսի։ Նստեց ավտոն, 4 ընկերներով ճանապարհվեցին Շուշին։ Լինդա շունը կանգնելով ու հաճալով մինչև գյուղի վերջ վազեց ավտոն հետևից, կարծես ասեր մի գնա, հանկարծ ավտո մեքենան կրկին կտրուկ արգելակեց մոզոն։ Տղակ, տարաճքին դրես, չեմ սխալվել, մեր առջև թուրքի դրոշակ է, մենք շրջափակված բաման մեջ ենք ընկած։ Ես թուրքին գերի չեմ ընկնի, ասաց Հակոբը, չեք մոռացել, չէ՞ որ մենք հետախուզներ ենք, ինչ գերի, հանկարծ ասաց Անդոն, հիմա իրենց թիկունքով դուրս կգանք, մեա տանոթաչու ունենք, ասաց Հարութը, ըսինք զապազեղնի, աղվեստի ծաղեց Հակոբը, էլի քուսած էրիր, ավտոմեքենայից դուրս եկան ու Շուշի Ստեփանակերտ խաչմերուկի ձոր իջան թփերի տակ, հասնենք ծառին, փորձենք դրանց անոթաչուն ճիշտ տեղն ուղարկել, փորձենք դրանց ուղարկել անութաչուն ճիշտ տեղին ուղարկենք, ասաց Անդոն, էսվեդ են գրկելով ու վազելով դեպի 5 աղնին, տղերքը վազեցին նրա հետևից, տղակ, ինձ կբավ, ասաց հանկարծ Հարութը, մեզի դեմ կարծեմ սնայպեր կաշխատե, էլի Ուգրաինուհի վարձկաններ են բերած, եսը դոնց մայրիկը, հայհոյեց Մոսոն։ Անդոն տեղավորվեց ծառի ճյուղերի արանքում, տղերքը թփուտում։ Մի քանի րոպեաց անց Անդոն գոռաց, կարծես խփեցի, ծառից ցատկեց ներքև, որպեսզի իմանա վիրավոր ընկերոջ վիճակը, սակայն չհասցրեց վազել դեպի մոտակա թփերը, ուր տղերքն էին, հանկարծ մարմնով տակ հոսանք անցավ, ձեռքը տարավ սրտին, ձեռքը արյունոտվեց, աչքերի դեմը սևացան։ Վերջին պահին տեսավ դեպի իրեն վազող ընկերներին, լավ է մտածեց, մարմինս թուրքի տեղ ձեռք չի կպնի, նայեց ընկերներին, տխուր ժպտաց ու փակեց աչքերը, ընկերները երեքն էլ հերթով խփվեցին, բայց չհանձնվեցին, օգնության հասած զինվորները 4-ին էլ գտան իրարից ոչ հեռու։ Անդոյի կրտսեր որդին Արեգը ծնվեց Անդոյի զոհվելուց 2 ամիս անց, ծանր ընտրության առաջ էր կանգնած, արտասվելով պատմում էր
առաջ էի կանգնած արտասվելով պատմերաշխենը, ծանր հղիություն էի տանում, բժիշկները թույլ չէին տալիս Անդոյի թաղմանը ներկա լինելու, վտանգ կար երեխային կորցնելու, մի կերպ համոզեցի, որ թույլ տան, վերջին հրաժեշտը տամ, ամեն րոպե խնդրում, ասում էի, Անդո ջան, ուշ դուր, որ մեր որդուն կարողանամ պահպանել ու լույս աշխարհ բերել, ասում էի, կյանքը տարեգիս կյանքի դիմաց, թող մեր որդին քո հարությունը լինի, մի խլի ինձանից, ու օգնեց, անգամ ծննդաբերելուց ես իրեն տեսա, ձեռքը դրեց ճակատիս, ասում եմ չեն հավատում, բայց տեսա, երիտասարդ կինը արտասվեց, հանկարծ արեգը իր փոքրիկ թաթիկներով սրբեց մոր աչքերով ասաց, մի լացի, մամ, թուրքերի մաման թող լացի, մեծանամ սպանելու եմ թուրքերին, ապշեցինք, զարմացած իրան նայեցինք, 3 տարեկան արեգը, ցնցեց երկուսիս էլ, չէ Հայաս, դու չես կարող երկար լինել պարտվող, քանի դեռ արեգներ ու անդրանիկներ ես ծնում, իմ սուրբող, դու դեռ հաղթելու ես, չկարողացա չլացել, գնացեք, հա, հուզիչ է շատ, մենք անընդհատ այս պատմությունները վերապրում ենք, այն ինչ որ նրանք են վերապրել, այ դրանով օրինակ ինձ հետաքրքրում, ոնց եք դուք գրել, կարճ է, բայց այդ իրենց կյանքը լրիվ մեր աչքերի առաջ ռեալ պատկեր է ձևավորվում, իսկ 5-րդն էլ չէ պետք լինի հերոսը, հա, 5-րդը լինել է, էլի շատ, մի հատ հրաշք տղայի գառնեցի մի հատ հրամանատարի մասին, որը որ ասում էր, չգիտեմ, առաջ Վիկտորիային եմ սիրել, որ հաղթանակ ունենամ, թե Արցախը, թե Արցախն եմ սիրել նոր Վիկտորիային, Արցախցի է կինը, ու վերնագիրը լինելու է ջութակասարի, արծիվը Մռովի լեռներում էլ է ճախրում, ուրեմն մենք մյուս շաբաթ 6:15 արդեն Արթուրի մասին պատմությունը կմանանք, իսկ այստեղ Անդրանիկի պատմությունը, որ նաև իր կնոջը ոնց է ներկարագրում, իր ծնողները, որ իրենց տղաների համար շատ իհարկե հուզիչ էր, անհնար է հանգիստ պատմել, բառացի ուղղակի գեղարվեստականացրած է, բառացի վերարտադրած է ամեն ինչը, ոչ մի հերոսի մասին, ոչ մի բանը աշխատել եմ չափազանցման մեջ չլինի, գեր չափազանցված ոչինչ չլինի, մի թեթև գեղարվեստականացրել եմ, որ հեշտ կարդացվի ընդամենը, բայց իրենք իսկականից այդ յուրատիպ տեսակներն են եղել, ես փորձել եմ թողնել մեր հազարավոր տղաները, մեր 5000, 6000 տղաները, եթե ոչ շատ, բայց ես փորձել եմ գոնե սկզբից սկսել վերցնել այն կերպարները, որոնք կարող եմ ես ինձնով անցկացնել, այսպես ասած, վերապրել, ու որպեսզի կարողանամ գեղարվեստականորեն ներկայացնել, ու հիմնականում չգիտեմ ինչու հետախույզներ են բոլորը, տանկիստել ունենք, չէ, հա, տանկիստել ունենք, հա, հիմնականում գիտես մի տեսակ այդ տեսակ չընդհարկող տղաներն են, այդ չբանանող, ոնց որ չպարտվող տեսակներ, հենց այս պատմվածքներով էլ մենք հասկանում ենք, որ այն տղաները, որոնք զոհվել են, իրենք գիտակցաբար են գնացել պատերազմ, իհարկե ոչ զոհվելու համար, պաշտպանելու, բայց օրինակ Անդրանիկը կանխազ գալով ասել է, որ եթե երեխաս ծնվի, պետք է դնես անունը արեք, դե որտեղ հետախույզ էր, իրավիճակը շատ ռեալ էր գնահատում, այդ նույնը Արտուրն է շատ լավ զգացել, հետախույզները մի տեսակ ներսից գիտեն, էլի ամեն ինչը, ներսից են տեսնում այդ ամեն ինչը, որովհետև նա տարածքը գիտեն, գիտեն ռեալ որտեղից թշնամին կգա, ոնց կգա, դիմակայելու հնարավորություն կլինի թե ոչ, բայց այս դեպքում, Անդրանիկի դեպքում ես անընդհատ, ճիշտ է, մաղավուզի մասին համարյա բան չկա, բայց ես պատկերացնում եի այդ Սարսանգի ջրամբարը, ես պատկերացնում եի 90-ական թվերին այդ ուրեմն հիդրոլոգիական հանգույցը ինչ գնով մենք հետ բերեցինք, որովհետև դա կարևոր է,
Եվ որ դուք կարծում եք հատկապես այդ հուզվելու պահը շատ վատ է, որ մենք այսօր Արցախը հայաթափված է ու մենք չգիտենք ինչ կլինի, եւ ամենակարևորը գոնե այս ձեր գրվածքով իրենց մասին, հերոսների մասին մենք ունենանք պատմություններ, ոնց որ ասում են ձեռագրերը չեն վառվում։ Ուղղակի Զումի հետ կապված Նարեջան, մենք մի քիչ բան արեցինք, ժամանակը վերջանում է։ Դուք 1 րոպե, ռոպեում նախապարտական որ խոսք ասեք։ Տեղերը, տեղանունները նկարագրված չի գյուղերը, մենակ մի պարզ պատճառով, որ սահմանափակ է մեր հնարավորությունը հրատարակելու։ Այդ տղաների մասին կարելի է գրել անընդհատ, նկարագրել տեղանքները, քանի որ ես այդ տեղանքներից շատ ընտիր տեղյակ եմ, կարելի է նկարագրել ժամերով նրա գեղեցկությունը։ Ուղղակի գյուղերը նկարագրած չի այն պարզ պատճառով, որ շատ սեղմ է մեր հնարավորությունը հրատարակելու, եւ մեր երիտասարդ խավը շատ քիչ է բնության նկարագրություն կարդում, եւ ես ուզում եմ շատ հնարավորինս արագ իրենց մատուցել այն, ինչ իրանք կարող են ընդունել իրանց մեջ, պահել իրանց մեջ ու հիշել։ Չէ ուզում Բայց թեքել։ ինձ օրնակ գրավեց նաև Արցախյան բարբարը եւ այդ եկածները, այսինքն սփյուռքահայերի, արևմտահայերենը, որ հաղորդել է, դա Դե էլ մի մասը Արցախից է, մի մասը Սփյուռքից, երկուսն էլ այ իմ շատ հարազատն։ էին, ես ինքս էի պատերազմի մասնակից եմ 2020 թվականին, շատ էին, այո, մեր սփյուռքահայերը իսկական կռվող լավ հայրենասեր տղաներ ունենք։ Շնորհակալություն Նարեջան, Ես եմ շնորհակալ, կհանդիպենք մյուս շնորհակալ։ շաբաթ, սիրելի բարեկամներ։ Այս հերոսապատումները ինձ թվում է կարևոր են ոչ միայն հարազատների, ծնողների, կանանց, տղաների զույգերի համար, երեխաների, այլ բոլորիս համար են կարևոր, որովհետև պետք չէ էլի այսպես անդադար ասել, որ առ ոչինչ գնացին այսքան Ահա։ կյանքերը եւ մեր Էդ ասումներն են ոչինչը։ Մեր տղաները հանրայինիք են զոհվել։ Շնորհակալություն Շնորհակալ։ նաեւ որդիների կանչ ՀԿ-ին, որ այսպիսի Հա, նախաձեռնություն է ճիշտ է, տվել։ հա։ Ստեսություն, սիրելի Նարե։ Ստեսություն, ստեսություն։